Հուլիսի 2-ն է։ Երևան, Շենգավիթ վարչական շրջանի Նոր Խարբերդ, ժողովրդի լեզվով ասած ամառանոցն է, սակայն սա պատկանում է Երևանի տարածքին, Շենգավիթ վարչական շրջանին։ Գրեթե երկար տարիներ այս փողոցը, ոչ միայն այս փողոցը, ընդհանուր մոտ 450-ից 500 տուն, որի բնակչության թիվը կազմում է մոտ 9000-ից 10000 բնակիչ, կանոնավոր մարդիկ ունեցել են խմելու ջուր, ինչպես իրենք էին նշում, գառնու ջուրը, եւ կարելի է ասել 90% բնակիչները պարտաճանաչ կատարել են վճարումները, երբևէ պարկ պահանջ չեն ունեցել Վիոլա ջուր։ Որոշ ժամանակ առաջ Վիոլա ջուրը որոշում է, որ պետք է ջրի խողովակները փոխվի, քանի որ բնակչության թիվը ավելացել է, տների թիվը ավելացել է եւ ըստ մասնագետների ջուրը չի բավականացնում, որպեսզի մատակարարվի։ Եվ խողովակները փոխել են, չէ՞ ժողովուրդ։ Խողովակները փոխել են, խողովակները փոխելուց հետո հավանաբար ավելի մեծ, մի քիչ մեծ չափի ջրի խողովակներ են տեղադրել։ Մեկ ամիս կանոնավոր ջուրը մաքուր, նախկին, ինչպես իրենք նշում են, գառնու ջուրը ժողովուրդը ստացել է, սակայն մի ամիս հետո հայտնվել են կոտրած տաշտակի առաջ։ Նախ ջրի համն է կորե, ջուրը կարելի ասել ոնց որ ցեխ գա, ջուրը երբ բացում են եւ ափսեների մեջ հավաքում են ջուրը, կասկածելի բաներ կա ջրի մեջ, եւ ժանգ է գալի, եւ ասում են նաեւ հնարավոր է, չի բացառվում որդ լինի, չէ՞, որդ լինի, հա, որդ լինի։ Հիմա խնդրում եմ, համառոտ ներկայացրեք, էլի, ինչքան ժամանակ է ու այս վիճակն է։ Ի դեպ, եղել են նաև դեպքեր, որ երեխաները, որովհետև լիքը բազմաթիվ մանկահասակներ կան, երեխաները թունավորվել են, ու դա պետք է առաջին հերթին մտահոգի Երևանի քաղաքապետարանին, Շենգավիթի թաղապետարանին եւ Վիոլա ջրին։ Ժողովուրդ ջան, ես ապրում եմ 8 տարի ստեղ։ 8 տարվա ընթացքում մաքուր գառուն ջուր եմ խմել։ Հիմի, քանի էս տրուբեկը քանի փոխել են, չեն փոխել, հաշվիչը դնելուց հետո ինձ զանգել են, ասել են ջուրդ փոխի։ Ես իմ ձեռով եմ էդի վերանորոգում, սաղին, ոչ թե մենակ իմը։ Ես այդ գործով եմ զբաղվում։ Հիմի փոխել եմ, երեխուն ասել Դուք չեք փոխել, Վիոլա ջուրն է խողովակները փոխել։ Բանը, հա, խողովակ ինքը, ես միացնում եմ, ես եմ իմ տան։ Հա, հիմի միացնում եմ, նախ առաջի սաղ ցեխ է գալիս, չգիտեմ որդ ա, ինչ ա մեջ, ես էդի գլուխ չեմ անում։ Տաք ջուր, հա, հիմի համը։ Կարաս ձեռդ միացնեմ, դու նայեք, ցավը տանեմ, հենց հիմի, արի։ Հիմա երեխեքին, հետո իմացա այս Երեխեն հիվանդացել է, ես աղբի հիվանդացել եմ, այդ ջրի։ Այդ ջրից է։ Ու ստիպված խանութից եք խմելու ջրերը գնում։ Հա։ Բայց այս բանի համար նաև վճարումը կատարում եք, էլի։ Բրակ ջրի համար վճարում եք կատարում։ Էս մի ամիս կես առաջ երեխես վատացել է մանկապարտեզում։ Ա, ձեր ջուր խմելու ջուր ա։ Ահա։ Չեք կարող խմել, չէ՞։ Համա գալի ջրի։ Հենա, ժողովուրդ, Դեմից քաշի լավն է, ասել որ հետո ջրերը կդրին, ասին լավն առնելու, կդրին տամիլ։ Նա գնանք այդ Արի, ցավը տանեմ, արի։ Հիմի միացնում եմ առավոտից մինչև իրիկուն սենց։ Ես բացեմ, էլի ձեռք Դուք բացեք, բացեք, բացեք։ Ահա, ախպեր, Մի հատ ամանի մեջ դիր, այդ վառում ա, վառում ա, հա։ Բաց, բաց, բաց։ Ահա, նոր նստես սառել, ախպեր։ Հետո էլի տաքանում ա։ Հիմա այդ ջուրը որ բացում եք, հետո բանկայի մեջ որ լցեք, Թրթռում ա։ Համ էլ ա գալի։ Հա, համը вообще, հետո Այդ մասին չեք տեղեկացրել, այդ մասին չեք տեղեկացրել Վիոլա Ասել եմ, Մի հատ բան Ինչ են ասել։ Ասում եմ մենք անալիզ տվեր ենք, սա տոշնի ա։ Հեսա, նա էսի ախպեր 10 անգամ փոխել, սա ժանգը բռնեք այն էլ ա։ Հիմա ես ինչ անեմ սրան։ Էսի գանա, ասեք, ցավը տանեմ։ 2 տարեկան, 4 տարեկան երեխա կա տունը, էսի հարևանները նորացին, ախպեր, լողցրել ա, սա ջանը տվել ա դուս, ինչ։ Էս ջրից ա։ 100% ախպեր։ Նախկինում լավ որակով ջուր եք ունեցել, գառնու ջուրը։ Գառնու ունեցել, ցավը տա։ Էսի մեկ զանգեցի, իրանք եկան, Դերին։ գազերը ախպեր, թե չգիտեմ ինչն է շատ տալիս։ Սարսնում ես ոնց որ փրփուր է լինում։ Փրփուր ա, Զակատի լողնալու սեզոն ա, ժողովուրդը ինչով են զակատ անելու։ Զանգում եմ ջուրը։ Զակատ էլ մի կողմ, մեն ասում երեխուն լողացել ենք, արդեն սաղ մարմինը դուրս ա տվել երեխու։ 4 ամսական երեխա, գառնու ջուր եմ առնում, որ լողացնի։ Ահա, ինչ անենք, ցավը տանենք։ Ժողովուրդ, վերջին անգամ երբ եք ասել Վիոլա ջուր խնդրի մասին։ Օրինակ, ես մի 10 անգամ ասել եմ, ես եմ 10 անգամ ասել, ես ստե բնակի։ Չէ, երբ վերջին անգամ երբ եք ասել։ Այսօր եկա ես։ Հենց այսօր նոր։ Դուք երբ եք ասել վերջին։ Ինչ ասել բա։ Լաբորատորիան եկավ, վեկալեց գնաց, մինչև հիմա պատասխան չկա։ Չկա, ինձ էլ զանգին, ասի նորմալ է։ Երկու սաատի գարուն կգա։ Ահ, կամ էս գազը փերին ախպե, արի ժողովրդին խաբեցին, տրուբեք դրին, ստե գազ չունենք։ Էն կամուրջը պիտի սարքեին օրենքի մեջ, այդ գծագրի մեջ, էդի սարքեցին։ Սա ցավը տան, սա սուտ է։ Կամուրջն էլ նկարի։ Ա, էսի է, էսի է ցավը տանամ։ Տակ տակ ջուր է գալի, էդի կարող խողովակի միջի ջուրն է։ Ահա, դա քիչ տաքան մարդ է, չէ։ Հա։ Մետր կես խորն է։ Մետր կես խորն է խողովակ, էսի էլ նորմալ է, բայց որ միշտ մնում է եռում է։ Ինձ ասում է կացայ ջուր, կացայ ջուր, ստի ինչ գործ ունի, ցավը տանեմ։ Ես իմ ցավը տանեմ, ես չգիտեմ, ես մեր Բացի տաքությունը, համ շան համ է գալիս։ Սիգարետու։ Տամ։ Չէ, չէ, չէ։ Սիգարետու չէ։ Այսինքն բացի տաքությունից հոտ եք զգում, էլի կասկածելի հոտ։ Համը, համը, վատ համ է գալիս։ Հիմա սա ժողովուրդ Խարբերդ, Նոր Խարբերդ որ փողոցն էր, Առաջի փողոց։ Առաջին փողոցը, բայց մենակ այստեղ չէ՞ մոտ Բոլոր փողոցներն է։ 5 36 փողոց է, չէ՞։ Հա, 36 երեխեն է, 5 ամսեկան է։ Լոգացինք վրան դուրս տվեց, հիմա առնում ենք ջուրը, որ լոգացնի ամեն օր։ Ոայ, պատկեր։ Գնացեք գառնու ջուրով եք բերում, էլի որ, հա, այդ ջրով նորից լվացնում ես, ավելի կբարդանա։ Ամբողջ մարմինը դուրս էր տվել։ Չգիտեմ, ցավը տանեմ, ինչ անենք։ Իսկ թունավորման դեպքեր եղել, ասենք սրտխառնու։ Անգելին ուր է։ Հենց հիմա ինֆեկցիոնում պարկած Անգելին, մարդ ունենք, ախպեր։ Խարբերդցի, դա չեք։ Ինքը Հա։ Հենց հիմա ինֆեկցիոններում պարկած մարդ։ Այսինքն ջրից է, դուք վստահ եք, որ ջրից է, էլի։ Հա։ Վստահությունը մի բան ասեմ էլի։ Էս արդեն մի ամիս կես առաջ երեխես մանկապարտեզի երեխա է, 4 տարեկան աղջիկ ունի։ Հեսա բերում է։ Մանկապարտեզում նախ առաջին առավոտ զարթնում է, ջուրը խմում է երեխան։ Մի րոպե։ Ձեր աղջիկն էլ է, չէ՞, առողջական խնդիրներ ունեցել։ Կներկայացնեք։ Ամիս կես առաջ երեխես ջուրը առավոտ ջուրը Աղջիկ։ Հա, աղջիկ է։ Տվել եմ խմելա, տարել եմ մանկապարտեզ։ Հասա ճանապարհի կեսին երեխի փորիկի ցավ սկսվեց։ Դե ասի կարող է երեխա է, սոված է, անցնի։ Գնացինք մանկապարտեզ, երեխեն տարել եմ, թողել եմ, հետ եմ եկել։ Ժամ 11-ին զանգել եմ, բա երեխեն լավ չի, փորիկի ցավ ունի։ Հա, մինչև ես ուզեցա Քանի տարեկան էր? 4 տարեկան։ 4 տարեկան։ Մինչև ուզեցա հասնեի մանկապարտեզ, զանգի, բա մենք սկորի ենք կանչել, երեխին տանում ենք, արդեն ձեր հետ հասի։ Սուրբ Աստվածամայր։ Հա։ Ես այնտեղից արդեն հասել եմ, էլ չեմ գնացել մանկապարտեզ, մեկից տաքսով գնացել եմ Սուրբ Աստվածամայր հիվանդանոց։ Երեխին վերցրին հիվանդանոց, էլ դուրս չգրեցին, ասին վերցնում ենք հիվանդանոց, ասի պատճառը, բա պատճառ հələ պարզ չէ։ Այդքան ստուգումներ արեցին, բա երեխեն առավոտ շուտ ինչ որ կերել է կամ խմել է, դրանից է։ Բայց երեխեն առավոտ ոչ մի բան չէր կերել։ Մենակ ջուր, այդ ջուրը կբացեք։ Հա, այդ ժամանակ ջուր էր խմել։ Հա, այս ջուրը, որը որ գալիս է։ Հա, այդ ջուրը որ գալիս է։ Սրանից էր խմել։ Հետո պարզ չեղավ, հետո այդքան անալիզների պատասխանները եկա, բա ոչ մի բան չկա երեխի մոտ, ոչ մի հիվանդություն, ոչ մի բան։ Բա երեխեն խե թուլություն ոնց կլինի։ Թուլությունից երեխեն ուշա գնացել է։ Ջրից էլի, ջրից։ Դե, հա, առավոտվա փորիկի ցավն ջրից ա եղել։ Ես հետի հաստատ գիտեմ։ Ժողովուրդ, բայց Բայց ինչքան նման վիճակ է։ Թուլանում։ Արդեն մի ամիս է։ Ժողովուրդ ջան, իսկ քաղաքապետարանի Իմ մոտ է նույնիսկ այդ ձևի։ Իսկ քաղաքապետարանի թեժ գիծ չեք զանգել, որ ասեք սենց խնդիր Ում կա։ զանգել ենք, ասում են դիմեք իրանց։ Այսօր զանգել ենք։ Վիոլա ջրին։ Հա, այսօր ում զանգեցի, էլ սա ձև չկար, հնարավորություն Հա, չուներ։ Վիոլա ջրին։ Զանգեցի ձեզ։ Մի քանի օր արդեն զանգում ենք, Վիոլա ջրին ասում։ Էդի գալիս վերցնում մեթում են։ Հա, սա ժողովուրդն էլ այդ վիճակի է, սա։ Սենց քանի տուն էր։ Շատ է, Շատ, 1000, 1000-ից ավել։ 10000 բնակիչ է։ Քանի տուն կլինի։